Ես Միքայելյան Արսինեն եմ։ Սովորում եմ 7-րդ դպրոցում։ Իմ առակն է Աշտար Առաջնորդը։ Օրերից մի օր անտառում վեճ է լինում Արուցի, Որդու և Վարազի միջև։ Արուցն իմանում է և որպես Առաջնորդ որոշում է պարզել վեճի պատճառը ու լուծել առաջացած խնդիրը։ Նա իր մոտ է կանչում և իր Որդուն և Վարազին։ Պարզվում է, որ Արուցի որդին թույլ չի տվել Վարազին քանդել մրջյունների բները, սնունդ հայտայտելու նպատակով, և Արուցն ասում. «Դու որդիս օգնել ես մրջյուններին, նրանց մեզանից մեկը համարելով, և դա արժանապատիվ առարկ է, սակայն դրանով դու արգելել ես Վարազին սնվել, ուստի որպեսզի ոչ մեկի իրավունքը չխախտվի և կենդանական աշխարհի օրինավոր ընթացքը չխանգարվի, կանեք հետևյալ կերպ. Վարազը կսնվի, բայց այսուհետև կսնվի հիվանդ և թույլ միջատներով, իսկ դու որդիս էլ չես հետապնդի նրան»։ Առակս ի՞նչ կցուցանեմ։ Կրկի 2-3-ն էլ պետք է կարդալ, յուրաքանչյուրիս իրավունքները ավարտվում են այնտեղ, որտեղ սկսվում են դիմացինները։